Ռոպեների առաջ մեզ տեղեկություն հասավ, որ սպանություն է տեղի ունեցել։ Այժմ մեկնում ենք ոստիկանության կենտրոնականի բաժին։ Մեր նկարահանող խումբն արդեն ոստիկանության կենտրոնականի բաժնում է։ Այստեղ մեզ տեղեկացրին, որ նախորդ օրը, հունվարի 22-ին, օպերատիվ խումբը մեկնել էր Կոնդ։ 3:23:00-ի սահմաններում հայտնաբերվել է 34 թվականի ծնված կնոջ դիակ։ Ուղևորվեցինք Կոնդ, այն տունը, որտեղ դաժանաբար սպանվել էր Տարեցկինը։ Ճանապարհին ոստիկանության աշխատակիցներն ասացին, որ սպանություն կատարողն անչափահաս է, 15 տարեկան։ Մարդասպանը զոհին լավ էր ճանաչում, մտերիմ ընկերոջ տատիկն էր։ Կոնդի հենց այս նեղլիկ փողոցներով էլ նա հեռացել էր դեպքի վայրից, տանը թողնելով անշնչացած տատիկին։ Մի քանի տնվոր ունեցող տատիկի տան մոտ էլ հանդիպեցինք ոստիկանության օպեր լիազոր Ավետիկ Նիկողոսյանին, ով դեպքի վայր էր ժամանել օպերատիվ խմբի հետ։ Այժմ մենք գտնվում ենք Երևան քաղաքի Լեո 70 հասցեում, որտեղ հունվարի 22-ին ժամը 23:00-ի սահմաններում հայտնաբերվել էր 1934 թվականին ծնված Ամալիա Սարգսյանի դին։ Ամալիայի թոռը գալով տուն տեսել էր, որ տան դուռը փակա, որը միշտ գտնվել էր բաց վիճակում։ Պատուհանից մուտք էր գործել ներս, սենյակում հայտնաբերել իր տատուի դին։ Բղավել էր, վարձակալական հիմունքներով բնակվող հարևանները լսել էին ձայնը, մոտեցել էին և նկատել էին, որ դուռը փակ վիճակում է, կոտրել էին փեղկը և մտել ներս։ Պարոն Նիկողոսյան, ինչ հայտնաբերեցիք տանը, երբ դեպքի վայր ժամանեցիք։ Դիակի զննությամբ հայտնաբերվեց, որ դիակի վրա կա մբռնության հետքեր։ Անմիջապես ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումները հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ։ Մի քանի ժամի ընթացքում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին, որ նշված հանցագործությունը կատարել է Երևան քաղաքի բնակիչ 1998 թվականին ծնված Քյապապչյանը։ Վերջինը ժամը 3-ի սահմաններում հայտնաբերվեց և ներկայացվեց ոստիկանության կենտրոնականի բաժին, որտեղ տվեց ինքնախոստովանական ցուցումը։ Ոչ իրը գործելուց հետո 15-ամյա Արմեն Քյաբաբչյանը կողպել էր դուռն ու հեռացել, կարծես ոչինչ էլ չի եղել։ Արմեն Քյաբաբչյանը մասնավորապես պատմել էր, որ պարզապես լեզու չէր գտել ընկերոջ տատիկի հետ։ Քյաբաբչյանի մութ անցյալն իմանալով կինն ընդամենը խնդրել էր չանհանգստացնել թոռանը։ Դեռ անչափահաս Քյաբաբչյանի հանցավոր այլ առարկներին գումարվեց ևս մեկը՝ դաժան, սառնասիրտ ու սահմռկեցուցիչ սպանություն։ Հարուցվել է քրեական գործ, նախաքննությունը շարունակվում է, որոշ հանգամանքներ դեռ պարզաբանման կարիք կունենան։